Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում կատարված համագողմանի եւ արդյունավետ քննության արդյունքում ձերքեն ելրվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում նախկինում մի շարք բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած զինվորականը կատարել է պետական դավաճանություն՝ ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության, ինչպես նաեւ ստեղծելով կազմակերպված խումբ առանց պետական գրանցման, հաշվառման եւ հադուկ թույլտվության լիցենզիայի զբաղվելը կա ձեռնարկատիրական գործունեությամբ զուգորդված պետությանն առանձնապես խոշոր չափի վնաս պատճառելով ապորինի ձերքեբերել եւ պահել ռազմամթերք հանդիսացող փամփուշներ նռնակ մարտական պայթուցիչներ Այսպես, Սույն քրեական գործով որպես մեղադրյալ ներգրավված զինվորականը ծառայության մեջ գտնվելու ընթացքում իպաշտոնե իրավունքի ստացել առընչվելու առնչվել պետական եւ ծառայողական գախտնիկին դասվող տեղեկությունների եւ այդ տեղեկությունները ապառնակող փաստաթղթերի հետ։ Հիշալանձը տարիներ առաջ գտնվելով Վրաստանի տարածքում հայտնվել է այդ երկրում գործունեություն ծավալած ադրբեջանական հետախոզական ծառայությունների տեսadaşտում եւ հավակագրվելով վերջինների աշխատակիցների կողմից ստացել է կոնկրետ առաջադրանքներ՝ հանձնելու նպատակով հավաքել եւ իր մոտ պահել հայաստանի նյու արցախի հանրապետությունների արտաքին անվտանգության, զինված ուժերի սպառազինությունների մասին տեղեկություններ քչտամական գործունեություն իրականացնելու համար օտարերկրյա պետության ներկայացուցիչներին փոխանցել ծառայության բերումով իրեն հասանելի դարձած փաստաթղթեր ու տեղեկություններ, ինչպես նաև քչտամական գործունեություն իրականացնելու համար ցույց տվել այլ օկնություն։ Ունենալով ֆինանսական խնդիրներ եւ նպատակ ունենալով պետական դավաճանություն կատարելու եղանակով ստանալ նյութական օգուտներ, աշխնամական գործունեությամբ զբաղվող ադրբեջանական հատուկ ծառայությունների ինքնությունը չբարձված ներկայացուցիչներից ընդունել է վարչատրության դիմաց իվնաս Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների տարածքային անձնախելիության եւ արտաքին անվտանգության հանձնավար գործունեություն իրականացնելու առիչարքը, որից հետո ձեռնամուխը եղել դրա իրականացմանը օտարերկրյա գազմագերպության ներկայացուցիչների հետ մշակելով եւ ընտրելով Հայաստ այդ թվում հակահետախուզական գործառույթուն իրականացնող մարմիններից կողարկված եղանակերով նրանց հետ կապ հաստատելու համապատասխան տեղեկություններ փոխանցելու եւ այլ օկնություն ցուսաբերելու տարբերակները այնուհետև իր հանցavor մտադրությունն իրագործելու նպատակով հավակել եւ սեփականության իրավունքով իրեն պատկանող առանձնատանը պահելը հայաստանի եւ արցախի զորամասերի դրանց տեղակայման վայրերի նշանակության ստորաբաժանումների կազմի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի խանակների ու տեսակների մարտական զորավարժությունների անցկացման ռադիոտվյալների պայման ականչերի, ռադիոցանցերի, ռադիոուղյունների, կապի պլանների, հայկական բանակային կորպուսների դիմաց արկաթշնամական ուժերի, այդ թվում տանկերի, մարտկոցների ուժեղացման միջոցների, դրանց ընդհանուր թվականակի, թշնամու առաջնահերթ խոցվող օբյեկտների նշանակետերի, դրանց կոորդինատների, çapերի, խոցման միջոցների, հրթիռների քանակի, ինչպես նաև հայկական կողմի մոտակա ադրբեջանի զինված ուժերի, զորամասերի, միավորումների, զորաբաժանումների, մարտական զրահամեխանաների, այդ թվում հետևակի մարտական մեքենաների եւ զրահապոխադրի ների հրետանու ականանետերի հակատանկային միջոցների զորային հակաօդային պաշտպանության միջոցների դրանց տեսակների քանակի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայող պահեստազորում հաշվառված անձանց եւ այլնի վերաբերյալ ծառայողական եւ պետական գաղտնիկ կազմօխ տեղեկություններ ապառնակող փաստաթղթեր եւ տվյալներ ավելին օգտագործելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակում սպայական ազդակազմի շրջանում իր ունեցած հարաբերությունները բարբերաբար հանդիպումները ունեցել վերջինների հետ եւ հետաքրություններ ցուցած բերել Արցախի պաշտպանության բանակի տարբեր ճարաբաժանումների կողմից իրականացվող կոնկրետ գործողությունների եւ հրետանու ընդհանուր գործնական վերաբերյալ հավակել այդմիսի տվյալներ, որից հետո բարբերաբար Հայաստանի Հանրապետությունից մեկնել է Վրաստան եւ ինչպես Ադրբեջանի դեսպանատան տարածքում, այնպես էլ դրանից դուրս հանդիպումներ եւ հերահախուսազրույցներ ունեցել ադրբեջանական հետախոսական ծառայությունների աշխատակիցների կամ նրանց ներկայացուցիչների հետ եւ նրանց mass mass հանձնել կամ հայտնել իր կողմից հավակագրված ու պահված պետական կամ ծառայողական գաղտնի նիկ բարունակող ծ tevéությունները կատարելով քաշտամական երկրի հետախուզական ճարայությունների առաջադրանքները իվնաս հայաստանի հանրապետության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության Անդորում Մարտսրաստիչան զինվորականն այդ ամբողջ ժամանակահատվածում փորձել է հնարավորինս գախտնի պահել Իրանձը հետախուզական ծառայությունների հետ ունեցած կոնտակտային հերախոսահամարներն ու կապի միջոցները։ Խննությամբ ձերկերված տվյալներով པարզվել է, որ որոշ մեղադրյալ ներգրավված զինվորականը ադրբեջանական հատուկ ծառայությունների ինքնությունը չբարձված աշխատակիցներին հանդիպելու և նրանց համապատասխան տեղեկություններ փոխանցելու նպատակով անձամբ մեկնել է Վրաստանում Ադրբեջանի դեսպանատուն չբացահայտելու նպատակով կողարկել իր ությունների աշխատակիցներին եւ նրանց փոխանցել Իրանից պահանջված եւ իր կողմից հավակած պետական ծառայողական գաղտնիկ կազմող ինչպես նաեւ ծառայության բերումով կամ անձնական կապերով իրեն հայտնի դարձած տեղեկություններ։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած անձը օտարերկրյա պետական ներկայացուցիչներին հանձնել է պետական եւ ծառայողական գաղտնիկ ապառնակող տեղեկություններ, որով հակառակորդին ընձեռել է իրական հնարավորություն կատարելու ուժերի եւ միջոցների ճշգրիտ հաշվարկներ, որոշել տարբեր հատվածներում իր կողմից խնդիրների կատարմանն ընդգրկվող ուժերի եւ միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները, դրանց համապատասխան կատարել tactical փոփոխություններ, ինչպես նաեւ կանխորոշել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր զորամասերի կողմից իրականացվելիք խնդիրների հնարավոր ցավալներն ու հավանական բնույթը, մարտական գործողությունների վարման ընթացքում նպատակային եւ արդյունավետ խոցման համար նպաստավոր պայմաններ ստեղծել եւ արդյունքում խոչընդոտել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների արժև դրված խնդիրների պատշաճ իրականացմանը, այդերբ նրտե պետական գողթիկանձնելու կամ քննչական գործունեություն իրականացնելու համար այլ օկնություն ցույց տալու եղanakներով կատարել պետական դավաճանություն։ Այս ամենով հանդերձ քրեական գործի նախաքննությամբ ձեր կերված ապացույցներով པարզվել են նաև, որ նույն անձը գործելով կազմակերպված խմբի կազմում ապօրինի զբաղվել է լիցենզավորման ինտակա ձեռնարկատիրական գործունեությամբ, մասնավորապես ընկերոջ հետ միասին ձերք է ելել եւ Հայաստանի Հանրապետություն ներմուծել ռազմական նշանակության ապրանք հանդիսացող 200-ից ավելի տանկային ականջակալ սարագավարտներ որոնք վաճառել է Օտարերկրյա պետության քաղաքացիություն եւ ստացել 7.466.505 ՀՀ դրամ հասույթ պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափերի վնաս։ Վերոնշյալից բացի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած անձը քննությամբ չփարձված ժամանակահատվածում ապօրինի ձերքե վերել փոխադրել եւ ոչ ավելի 2020 թվականի հունիսի 3-ին երարյալ անկաջ ժամանակահատվածում սեփականության իրավունքով իրեն պատկանող առանձ դատանը ապօրինի ողել է դիպուկահար հրացաններից ընդացիներից եւ այլ զենքերի թיאտր ճանակներից գրակելու համար նախատեսված ռազմամթերք հանդիսացող ավելի քան 1000 հատ մարտական փամփուշտներ F1 տեսակի зерки бекорайն մարտական նռնակ մարտական պայթուցիչ Նախաքննությամբ ծերկեր բերված ապացույցների բավարար համակցության պայմաններում բարձրաստիճան զինվորականը ներգրավվել է որպես մեղադրյալ եւ նրա նկատմամբ որպես խախանման միջոց է ընտրվել գալանավորումը պետական դավաճանություն կատարելու կազմակերպված խմբի կողմից պետությանն առանձնապես խոշոր çapերի վնասի պատճառմամբ ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու եւ ռազմամթերք ապօրինի ձեռքբերելու փոխադրելու եւ պահելու դեպքերի արտիվ հարուցած քրեական գործը մեծադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքննության նկատմամբ դատ այն հաստատելու եւ գործնസ്തեության քննության առնելու նպատակով դատարան ուղարկելու համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը զգուշացնում է, որ հետևողական եւ անզիջում պայքար է տանելու օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների եւ այլ կազմակերպությունների, ինչպես նաեւ առանձին-անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ։ Շարունակելու է ձեռնարկել գործուն միջոցառումներ անզի հասարակության եւ պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին եւ արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղությամբ։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողմը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։